այս պահին այստեղ հարաբերական հանգիստ է, սակայն այս ուղությամբ եւս հակառակորդը բարբերաբար փորձում է առաջխաղացման փորձեր ունենալ։ Մասնավորապես օրեր առաջ այս ուղությամբ հակառակորդը փորձել է ճեղքել, սակայն հետ է շպրտվել մեծաթիվ կորուստներով։ Մի քանի անգամ փորձել են ընդվորում, ճիշտ այդ վտանգերը կա հիմա։ Մեր տղաները այս պահին էլ կանգնած են, զգոն, պատրաստ կրկինական հետ շպրտելու։ Սահմանի հարավ-արևելյան հատվածում թշնամու հերթական դիվերսիոն խմբի հարձակումը կասեցրած ստորաբաժանման հրամանատարն է պատմում, ինչպես են արագ ու համախմբված գործել ու ոչնչացրել հակառակորդին, վստահեցնելով, բոլորն են առաջնագծում զգոն օրը 24 ժամ մարտական ոգով ու տրամադրությամբ։ Մի զգոն ենք, բոլորս կռում ենք մեր հող ու ջրի, մեր հայրենիքի, մեր սահմանների, մեր պետականության համար։ Պատրաստ են ամեն ինչի, ընդհանուր մինչև կյանքի գնով պահպանելու, բնականաբար պաշտպանելու, որովհետև թիկունքում մեր տունն է, մեր բնակավայրն է, մեր ծնողներն են, մեր երեխաներն են, մեր ապագան է, և կոտել մարդկանց, ովքեր ամուր կպած են արմատներով այս հողին, իհարկե դա չի հաջողի թշնամուն, և մեր տղաները բոլորը գիտակցում են դա, այդ գիտակցումով, այդ մոտեցումով, այդ մղումով կանգնած են այստեղ ու կգանգնեն մինչև վերջ։ Յուրաքանչյուրն իր դիտակետից թշնամու շարժին է հետևում, այդ մասին զեկուցում հրամանատարությանն ու գործում ըստ հրամանի։ Արկածներ փնտրող անցանկալի հյուրերին այս լեռների արծիվները միշտ են սպասում, պատրաստ դիմավորելու և ճանապարելու, ինչպես հարկն է։ Մենք ամուր կպած ենք մեր հողին, այստեղից մենք հետ քայլ չունենք տալու, չպիտի թողնենք մեր թշնամուն առաջ գա։ Առաջնագծի մի ուղությունից շարժվում ենք դեպի մյուսը, ճանապարհին հանդիպում դիրքեր բարձրացող մեկ այլ անձնակազմի։ Թեժ մարտեր մղած զինվորներն են, հերթափոխի ժամանակն է, գնում են կրկին միանալու իրենց մարտական ընկերներին։ Գնում ենք մեր հայրենիքը պաշտպանենք, դուխով, սաղս, իրար հետ հաղթում ենք, բայց առայությունից։ Այս ու մյուս տղերքի հաղթական վերադարձին սպասում են բոլորը և առաջին հերթին արցախյան առաջնագծի ամենաթեժուղություններից նոր վերադարձած նրանց ընկերները։ Եկել են փոքրին շունչ առնելու և նորից նույնպիսի ուժով ու եռանդով մարտական ոգով ու խիզախությամբ ռազմաճակատ մեկնելու։ Սակայն շունչ առնելու դաթարն էլ ուղեկցվում է մարտական պատրաստության անդադար պարապմունքներով։ Պատերազմն է պահանջում ամեն վարկյան պատրաստվել, ավելի հմտանալ ու ճակատագրական այս պահին գործել առավելագույնս դիպուկ ու արդյունավետ։ Տրամադրություններս բարձր, դուխներս տեղը։ Սպասում ենք, ինչ խնդիր կստանանք, ինչ առաջացրանք կտան, դել կատարենք, պետք լինի, միջև որտեղ խնդիր կստանանք, ընդեղ շպրտանք թշնամուն։ Շարքային Սարդարյանը մասնակցել է Արցախի հարավային ուղությամբ ծավալված մարտական գործողություններին, պատմում է, թե ինչպես են կանխել թշնամու մեծաթիվ զորքի առաջխաղացումը։ Թեժ մարտեր սկսվավ, բայց դե դուխները տեղն էր տեղեկի, մի անգամից մտան մարտի մեջ, մի մտան իրավիճակի մեջ, հետ շպրտեցինք, ոնց որ պետքն էր, ոնց որ հայ զինվորին վայել։ Ու այսպես ամեն քայլափոխի յուրաքանչյուրի հետ զրուցելիս ականատեսն ես լինում հերոսական դեմքերի ու դեպքերի, զարմացնող, հպարտացնող ու հայ զինվորի հաղթական կերպարը վերստին ընդգծող։ Հակոբյան Նորի, դու Մկրտչյան Միխայել, Սարգսյան Նարեկ, դու Ասատիրյան Շալիկո։ Այս քարյակի անուն ազգանունները կրակային պատրաստության ավանում բոլորը գիտեն։ Նրանց հաջողվել է շարքից անել թշնամու կենթանի ուժն ու զին տեխնիկան, նաև հատուկ ջոկատայիններով լցված մի քանի մարդատար ավտոմեքենա։ Տիկունք էր ուզում ներ ստապանցել, ոչնչացրինք։ Մեր ագայսով ու հաշվարկով ոչնչացրել են և կենթանի ուժը, և տեխնիկան։ Դրանից հետո էլինք մարդեր մղել, որ ընթացքում էլի մեծ հաջողություններ են ունեցել։ Պիխոտն են ոչնչացրել հակառակորդի։ Կգնանք, կկրվենք, կհաղթենք։ Ամենակարևոր Աստված մեր է ամենարձում։ Այսպես պարզ, ժպիտով ու իրենց սխրանքների մասին համեստորեն պատմող զինվորների շարքը չի ավարտվում։ Հաջորդ պատմությունը տանկային անձնակազմի մասին է։ Կատարել ենք հակառակորդի կանխումը, դեպի մեր դիրքեր մոտենալիս, ոնց որ երազ լիներ, բայց դե չենք ընկճվում էլի։ Ամեն ինչ արեցինք, որ առաջխաղացում չլինի, ու փորձեցինք կանխել ամեն ինչը, ու ստացվեց։ Իսկ հիմա ավելի մանրամասն, սերժանտ Արշակյանը տանկի հրամանատարն է, նրանք էլ մեխանիկ վարորդն ու նշանառու օպերատորը։ Դիպուկ խոցումներով իրենց ստորաբաժանմանը մոտեցող հակառակորդի 4 տանկ են ոչնչացրել։ Որ մեզ ասեցին խոցել ենք տանկը, շատ ոգևորվեցինք, հետո երկրորդ տանկը, որ խոցեցինք, ավելի ոգևորությունը շատացավ, ու այդպես 3-4 տանկ խոցեցինք։ Սովորություն էր դառնում արդեն մեր մոտ, սպասում ենք, որ հաջորդը գա, հաջորդին արդեն խփենք։
Նրանց խիզախ ու մարտունակ կերպարը պարբերաբար հիշեցնում է ամենակարևորի մասին։ Այս պայքարի ավարտը հաղթանակն է, որն ամեն վայրկյան սահմանում ուրվագծվում է հերոսական նոր պատմություններով ու սխրանքներով, մերօրյա հերոսներին ճանաչելով, որոնց մասին դեռ խոսելու ենք։ Հովանես